Ողջույն իմ շատ սիրելի եւ հավատարիմ հետևորդներ ջան, հուսով եմ լավ եք եւ ձեզ հետ ամեն ինչ կարգին է։ Այսօր սկսել եմ մի լավ, լավ է, խորքային տան մաքրում, ասեմ ինչ եմ արել։ Առավոտյան դե սուրճը խմել ենք, նախաճաշել ենք ու անցել եմ գործերին։ Այստեղ սկսում եմ վերջի սենյակից։ Վերջի սենյակում ինչ եմ արել, այստեղ ամբողջը հավաքած է, մնում է միայն փոշիները սրբել։ Այստեղ ես եմ, մազերիս բան եմ քսել, պետք է գնամ լվանալու, բայց նենց ա խոճուճած է, մենակ տեսնեք։ Հասա ուզում եմ գնամ լվանամ։ Մի խոսքով անցանք առաջ, այստեղ պետք է փոշիները սրբեմ։ Այստեղ ամեն ինչ հավաք ա, բացի փոշիներից, պատուհանն էլ բաց եմ թողել, մի լավ օդ ա փոխվի այստեղ, մաքրվի։ Այստեղ հատակն էլ եմ լվացել, արդեն մաքուր է։ Այստեղ միայն այս սեղանն է մնում, որովհետև Արտուշը հաճախ այստեղ նստում, խաղում է, նկարում է։ Այդպես, այստեղ մնում է միայն փոշիները սրբել։ Անցանք առաջ։ Այստեղ ինչ եմ արել։ Այստեղ էլ հավաքել եմ անկողինը։ Հələ մի հատ սա ցույց տամ, տեսեք։ Չգիտեմ ոնց ցույց տամ։ Ոյ, պահում եմ։ Արտուշս ա գրել։ Արտուշս ա գրել, Արտուշից գրածն ա։ Լավից վատից գրել ա, գիտի, որ ավտոմեքենա եմ սիրում, ասում ա՝ մամ, քեզ ավտոմեքենա առնեմ, սիրում եմ քեզ։ Տենց պահում եմ էսենց։ Այստեղ եմ կպցնում ու պահում եմ։ Այստեղ էլ ինչ ունեմ անելու։ Այստեղ էլ պետք է էլի փոշիները սրբեմ, այստեղ զբաղվում եմ համակարգչով, մի խոսքով, այստեղ էլ անկողինս եմ հավաքել։ Հավաքած վիճակը, այստեղ ծածկոցն եմ հանել լվանալու, մաքրել։ Այստեղ նասկիներ ունեմ տեղավորելու, դա է։ Ահա, մի խոսքով հատակը մաքուր ա լրիվ, այստեղ էլ ա մնում, որ փոշիները սրբեմ ու վերջացնեմ։ Այստեղ լվացք եմ արել, հիմա պետք է լվացքը փռեմ, ժողովրդական լեզվով ասած, քանի դեռ դրսում արև է, արևը չի գնացել, փռեմ շուտ չորանա։ Այսպես բերեմ, այստեղ։ Այլ այսպես այստեղից, միշտ այստեղից եմ սուրճս խմում, սիրելի հետևորդներ ջան։ Որից հետո, նախաճաշից հետո այսպես մի հատ քաոս ա այստեղ ստեղծվել։ Հիմա պետք է լվացքից հետո սա վերացնեմ։ Այստեղ նորից լվացք եմ միացրել, մի խոսքով տնային խառը մաքրությունների ու գործերի մեջ եմ։ Մի հատ սա էլ արագի մեջ կազմակերպեմ, փռեմ։ Մասկին չորացավ գլխիս վրա։ Մի հատ վերջացնեմ, տեսնեմ ինչ եմ անում, վազեմ մազերս լվանալու։ Սիրելի հետևորդներ ջան։ Փռեմ, վերջացնեմ, միանամ ձեզ։ If you found the one, you should never give her up. I think it's the way life changes when in love, yeah. I surround my soul with the positivity. That's why I don't worry about the things that I don't see, yeah. These days I don't worry about much. I think we should have some more fun. I still dream about the days when we were young. I'll take a hit and still finish in one, yeah. Oh. Memory lane isn't that too far away from our hearts, yeah. The ones we keep close, we should never let go. So tell me who you love, baby. Take a moment to unwind, fix yourself and realign yourself with the world, baby. Breathe slow, baby, yeah. Ooh. We should breathe slow, we should breathe slow, we should breathe slow. We should breathe slow, we should breathe slow, we should breathe slow. We should breathe slow, we should breathe slow. Ինչ Մանո, իմ սիրելի հետևորդներ ջան, ուրեմն շուկայից թարխուն էի բերել այն մտքով, որ պետք է ձուկ խաշեմ եւ ուտեմ։ Ու հիմա ինչ եմ անում, վերցրել եմ թարխուն, պանիր, մի փոքր կարագ, չեմ հիշում, կարագ վերջի անգամ երբ եմ կերել, կծուն չենք մոռանում ու մեկ հատ ձու։ Տակ սիրուն։ Հավեսով հենց ախորժակս քաշեց, չեք պատկերացնի, ես հազարից մի անգամ եմ էլի տենց ինչ-որ մի բան ուզում, որ ուտեմ։ Թե չէ, ես զուսպ մարդ եմ, ես չեմ կարա։ Այդպես հիմա փաթաթում եմ եւ վայելում եմ իմ ձվով եւ թարխունով բրտուջը։ Այստեղ էլ կարմիր լոբի եմ դրել, պետք է մաքրեմ, թրջեմ, տաք ջրով եմ թրջելու, որպեսզի երեկոյան լոբով ճաշ պատրաստեմ։ Այսպես մի լավ թրջում եմ, մնա, վրաս փափկում է, հեշտ ա լինում եփելուց, շուտ ա եփում։ Մինչ Արտուշը դպրոցից տուն կվերադառնա, ես կարտոֆիլ եմ մաքրել, հիմա պատրաստվում եմ ժարիտ սարքել։ Մինչև որ գա, արդեն ժարիտը պատրաստ կլինի, տակ-տակ կուտի իմ տղեն։ Վերջ, այստեղ մաքրեցի, ափսեները լվացա, տեղավորեցի, թեյնիկս մի լավ պլպլացրեցի, որից հետո ջուր եմ դրել, որպեսզի սուրճ խմեմ։ Այստեղ էլ ափսեներիս այս ցանցը մի լավ ժավելով մաքրեցի, վերջացրեցի, լոբին թրջել եմ, հիմա բերեմ ծածկեմ։ Ժարիտն էլ պատրաստ է, Արտուշը հեսա կվայելի, եկել է դասից։ Սիրելի հետևորդներ, լոբով ապուրը արդեն պատրաստ է, հələ մի հատ թանձրությունը նայեք։ Ես մեջը ալյուր չեմ լցնում սոխառածի, թողնում եմ, այսպես եփվում է, շատ լավ թանձր ա լինում, միայն ավելացրել եմ սև պղպեղ շատ քիչ, կարմիր պղպեղ, կանաչի։ Սիրում եմ, որ ընկույզ էլ եմ ավելացնում, բայց այս անգամ չեմ ավելացրել։ Ըստ ճաշակի կարող եք դուք ավելացնել։ Մեզ բարի ախորժակ, բոլորիդ բարի ախորժակ։ Ողջույն, բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, մեզ մոտ օր է փոխվել, հաջորդ օրն է, ժամը 9-ն է, հիմա մի հատ սուրճ եմ խմում, վայելեմ ու անցնեմ խառը ճաշապատրաստումների, տնային գործերի, մաքրության գործերի, երեկ կիսատ ա մնացել կատարած աշխատանքներիցս, պետք ա շուկա գնամ, մի քանի գնումներ ունեմ կատարելու, այդպես կատարեմ, սիրուն, ու վերադառնամ տուն։ Սիրելի հետևորդներ, մեր պատշգամբում ունենք այսպիսի բարձր ու գեղեցիկ աթոռ, այստեղ սուրճս եմ վայելում ու դուրսն եմ նայում, հիանում եմ մեր բնությունով, մեր գեղեցիկ ծառերով։ Այսպիսի գեղեցիկ բարձր աթոռը հարմարացրել ենք այստեղ ու այդպես նստում եմ, սուրճս եմ խմում, վայելքների մեջ եմ մի խոսքով։ Նենց հավեսով կարմրել ա, խրխրթան ա դառել։ Հələ էս մի կողմը նայեք։ Վայ չուտողին։ Ստեղ կանաչիներն եմ ու սոխն եմ կտրատել, մի քիչ ավելացնելու եմ։ Ստեղ էլ ունեմ, պետք է ուրիշ բան պատրաստեմ, կարտոֆիլով պետք է պատրաստեմ։ Սիրելի հետևորդներ, ինչպես տեսաք, ես մի քանի կտոր ձկից վերցրել էի և բուսայուղի մեջ տապակել էի։ Այժմ պատրաստում եմ ձկան խաշլամա, շատ քիչ ջրով, և այստեղ ցույց եմ տալիս, թե ինչ է անհրաժեշտ. կարմիր լոլիկ, տոմատի մածուկ, դափնու տերև, սև պղպեղ, կանաչ պղպեղ, մի խոսքով թարխուն, սոխ։ Այստեղ նախապես կարտոֆիլը դրել եմ եռումա շատ քիչ քանակությամբ ջրով, ես այդպես եմ պատրաստում, նախապես կարտոֆիլը դնում եմ մի փոքր եփումա, երբ որ կիսաեփ ա լինում, այսպես շարում եմ ինչ որ պետք է կամ ինչ կա տանը, այսպիսի խաշլամա պատրաստելու համար, այսպես շարում եմ վրան, թողնում եմ մի քիչ եփումա և վերջ, արդեն պատրաստ է լինում։ Այսպես եմ անում նրա համար, որովհետև ձուկը գրեթե 15-20 րոպե եփվում է և արդեն բավական է եփվելու համար, որպեսզի շատ չփխլվի կարտոֆիլը կամ ձուկը, այդպես եմ ես պատրաստում։ Դուք էլ կարող եք ձեր տարբերակը գրել մեկնաբանությունների դաշտում, կկարդամ, հաջորդին ձեր ասած ձևով կպատրաստեմ։ Սուրճս խմեցի, վերջացրեցի, իսկ հիմա ամառային աղցան եմ պատրաստում, ավելացնելու եմ գազար, այդտեղ քունջութի սերմեր, հազար եմ կտրատել։ Գլուխս լվացա, մի լավ թեթևացավ։ Հիմա էլ նստել եմ այսպիսի Grand Candy կրուասանով, շոկոլադ է, ուտեմ և սուրճս վայելեմ։ Մի փոքր սուրճս խմեմ, վերջացնեմ, գնամ մազերս ֆենելու։ Լրիվ մճճվել, խճճվել է, բայց սիրուն լոքոն է։